Անկախության հետ ծնվելը մեծ պատասխանատվություն ու միևնույն ժամանակ հպարտություն էր, իսկ նորանկախ երկրում վստահելի ու հասանելի տեղեկատվությունը կենսական նշանակություն ուներ։ 1991 թվականից սկսած մեր առաքելությունը մեկն է՝ լինել Շիրակի մարզի ձայնը, պատմել մարդկանց խնդիրների, հաջողությունների, հույզերի ու պայքարի մասին։ Տասնամյակներ շարունակ մեր տեսախցիկները ֆիքսել են ժամանակի ամենատարբեր դրվագները՝ դժվար օրերից մինչև հաղթանակներ, մարդկային պատմություններից մինչև համայնքային կարևոր իրադարձություններ։ Մենք միշտ հավատացել ենք, որ բազմակարծությունը ուժ է։ Այդ պատճառով մեր եթերում հնչել են տարբեր կարծիքներ, տարբեր տեսակետներ ու քննարկումներ։ Մեզ համար կարևոր է, որ յուրաքանչյուր մարդ իրեն լսված զգա։ Որպես Հայաստանի առաջին մասնավոր հեռուստաընկերություն մենք շարունակում ենք լուսաբանել մարզի խնդիրներն ու հաջողությունները, լինել համայնքների կողքին ու պատմել մարդկանց մասին, նպաստել համայնքային կյանքի զարգացմանն ու ներգրավվածությանը։ Տարիները փոխվել են, փոխվել են տեխնոլոգիաները, եթերային ձևաչափերը, սերունդները, բայց անփոփոխ է մնացել մեր նպատակը՝ լինել Գյումրու ու Շիրակի մարզի վստահելի ձայնը։ Վստահ ենք, արագ փոփոխվող աշխարհում միայն երիտասարդանում ենք, որովհետև մեր ձեռքը մշտապես ժամանակի զարկերակին է, որով անցել ու անցնում են մեր նեղ ու լեն օրերը։ Եվ այսօր, անցնելով այդ երկար ճանապարհը, մենք արդեն 35 տարեկան ենք։